սադրեմ ես ձեզ։ Իրենք գնում են պարգևավճար ստանալու ու քպականների հետ Եվրոպաները կայֆավատ լինելու։ Առաջինը, պետք է մաքրվենք էս տականք ընդդիմությունից, սենց բոլորի վզից, էս Նարեկ, Մարեկ Քոչարյան, Լյովիկ, Մովիկ, սենց սաղին վերցնես, շպրտես, ամեն մեկը պիտի գնա իր կերած կեղտերի համար պատասխանատվություն կրի։ Տես արդեն իրանք են մատ թափ տալիս, մենք ենք որոշողը, սև կբերեմ ձեր գլխին, եթե դուք եք որոշողը։ Երկրորդ Նիկոլ չխաղաք, ասում եմ, դոգին երանի կտաք։ Ես ձեզ էն օրն եմ գցելու ժողովրդին խաբելու համար, որ դուք ամաչելու եք, տանից դուրս գաք, պարզապես ամաչելու եք։ Եվ ես թեկուզ ծնկի կգամ, ժողովրդին կոչ կանեմ, որ դուրս գա։ Ասում եմ, պետք է լինի ընդդիմափոխություն, նոր հետո այս պետական դավաճաններից ազատվենք, շատ հեշտ կլինի։ Որովհետև 8 տարի, երբ որ Նիկոլիկը քայլելով գալիս էր, այ այս լնգու լավազները Նիկոլի տակ պառկած դմդմփու էին անում, որ Նիկոլը պաշտոն տար։ Ես էի գոռում, որ գալիս է հայրենիքը ծախելու։ Ամբողջ ազգը հայհոյում էր ինձ։